Կայսյան 12 հասցեում իր դռներն է բացել հայուհի կանանց կենտրոնը, որը ստեղծվել է բոլոր հայ կանանց միավորելու համար։ Ուժը միասնության արմատը արժեքների մեջ է։ Այս գաղափարի հիման վրա է ստեղծվել ամենականացի կենտրոնը՝ հայուհին։ Կենտրոնի հիմնադիր տնօրենը Լիաննա Մանուկյանն է, որի վաղեմի երազանքն է եղել ստեղծել մի կենտրոն, որն իր շուրջը կհամախմբի, կմիավորի հայ կանանց, հնարավորություն կտա նրանց բացահայտել իրենց ներքին ներուժը, կրթվել ու ավելի զարգանալ։ Ինչպես նշում է կենտրոնի հիմնադիր տնօրեն Լիաննա Մանուկյանը, հայուհի կենտրոնի նպատակն ինքնավստահ, կրթված եւ ակտիվ հայ կնոջ կերպար կերտելն է։ Հայուհի կանանց կենտրոնը հարթակ է, որտեղ յուրաքանչյուր կին կարող է կրթվել, սովորել, ոգեշնչել եւ ոգեշնչվել, բացահայտել իր ներուժը եւ կիսվել փորձով։ Լիաննա Մանուկյանի խոսքով սա լինելու է մի անկյուն, որտեղ յուրաքանչյուր հայ կին իրեն գնահատված կզգա։ Այստեղ աջակցելու են կանանց բացահայտել իրենց ներուժը, զարգանալ ու առաջ գնալ։ Մենք ստեղծել ենք այս կենտրոնը հավատով, որ հայ կինը, եթե լինի ուժեղ, գիտակից ու կրթված, ապա օրինաչափորեն ընտանիքը եւ հասարակությունը նույնպես կլինեն այդպիսին։ Եվ թող բոլորիդ ոգեշնչող ներկայությամբ, բոլորիդ ոգով, ջերմ էմոցիաներով, որ ձեզ հետ բերել եք, լցված մեր կենտրոնում հայուհիների համար բացվեն նոր ճանապարհներ։ Լսվեն սպասված խոսքեր, ծնվեն ոգեշնչող գաղափարներ։ Իսկ ինչ կարող է տալ կենտրոնը եւ ովքեր կարող են միանալ։ Հայուհի բարեգործական կենտրոնը կանանց հնարավորություն կտա մասնակցելու անվճար դասընթացների, վարպետաց եւ մասնագիտական անգլերենի, մեդիագրագիտության եւ այլ հմտությունների։ Այստեղ լինելու են նաեւ անվճար մասնագիտական քննարկումներ տարբեր ոլորտների փորձառու մասնագետների հետ։ Նոր ծանոթություններ, համայնքի ամրապնդում, ժամանակի արդյունավետ կազմակերպում։ Այն ամենը, ինչը կենտրոնը տալու է կանանց։ Հայուհի կենտրոնում սպասում են բոլոր նրանց, որոնց համար կարևոր է ընտանիքը, հայրենիքը եւ հայ առաքելական Սուրբ եկեղեցին։ Կենտրոնի ծրագրերի ղեկավար Անի Ազոյանն ընդգծում է, որ ինչպես յուրաքանչյուր նախաձեռնություն, այնպես էլ իրենցը սկսվում եւ զարգանում է ազգային արժեքների հիման վրա։ Հայ ընտանիք, հայ կրթություն եւ դպրություն, հայ մշակույթ եւ հայ հավատք։ Այս 4 սյուները ամուր պահողը բոլոր ժամանակներում եղել է հայ կինը, ինչի վրա էլ իր ողջ ուշադրությունը կսևեռի հայուհի կենտրոնը։ Մեր բոլոր հայուհիները եղել են մեր ազգային արժեքների կրողը, փոխանցողը եւ արժեհամակարգի հիմքը։ Մեր կենտրոնը անմասն չի մնացել այս արժեքներից եւ իր ուրույն տեղը ունի մեր կենտրոնում մեր արժեքները, որի մեջ մտնում է ընտանիքը, հայ առաքելական Սուրբ եկեղեցին ու հայրենիքը։ Կենտրոնի գաղափարով եւ իրագործմամբ բացմանը ներկա կանայք տպավորված են, շեշտում են, որ նման կենտրոնի անհրաժեշտություն կանանց շրջանում իսկապես կար։ Շատ կարևոր նախաձեռնություն է, որովհետև այսօր մեր հասարակությունում ընդհանրապես հաշվի առնելով մեր երկրում տեղի ունեցող իրադարձությունները, հաշվի առնելով մեր արցախահայ կանանց ներկայությունը, շատ կարևոր նախաձեռնություն է։ Ես ինքս իմ գործունեության բնագավառում որպես իրավաբան, որպես եւս հասարակական կազմակերպության ղեկավար, շատ եմ կանանց առնչվում։ Մարդիկ կանայք դարձել են ավելի նախաձեռնող, փորձում են ավելի ինքնուրույն լինել, փորձում են իրենց ընտանիքի միջավայրը ինքնուրույն ձևավորել եւ ինչու ոչ նաեւ ընտանիքի ֆինանսատնտեսական բեռը մի փոքր թոթափել։ Բացի այդ ես համոզմունք ունեմ, որ զբաղվածություն ունեցող կինը ավելի երջանիկ է, ավելի ինքնաբավ է եւ դրա արդյունքում ընդհանրական մեր հասարակությունն է ավելի կայացած դառնում, որովհետեւ մեր սահմանադրությանը ցիտեմ ընտանիքը պետության բջիջն է, իսկ այդ ընտանիքի կայացման կարևորագույն կոմպոնենտը ու միավորը կինն է, երբ որ իզուր չեն ասում, եթե կինը երջանիկ է, անգամ տան խավարասերներն են երջանիկ։ Հիմա սա հոյակապ նախաձեռնություն է, ես շատ կուզեմ, որ մենք բոլորս լուսաբանենք հայուհի կենտրոնի բացման վերաբերյալ մեր հասարակությանը, որովհետև արդեն մենք փորձառություն ունեցել ենք դեպքեր, երբ օգնում ենք կանանց ձեռք բերելու մասնագիտացում, կինը միանգամից
անգամ արտաքին ֆիզիկական տեսքն է փոխվում, հա, կինը զբաղվածություն է ունենում, կինը իր կյանքով ավելի հետաքրքրված է դառնում, կինը իր երեխաների նկատմամբ ինչքան զբաղվածությունը շատ է, առօրեական հոգսը մի փոքր քչանում է, կնոջ ներգրավվածությունը ընտանեկան կյանքում ավելանում է։ Շատ արդիական է այսօր այս կենտրոնի բացումը, քանի որ ամեն տեղ մենք խրախուսում ենք առողջ ընտանիքի, որը որ հիմքն է մեր հասարակության, բարեկեցության եւ այլն, եւ իրականում երբ որ կինը իր հմտությունները զարգացած են լինում, իր պոտենցիալը իրացված է լինում, ինքը ավելի երջանիկ է եւ հետեւաբար շրջապատը, որտեղ որ ինքը գտնվում է, ընտանիքը եւ ընդհանուր հասարակությունը ավելի կատարելագործում է։ Այդ իմաստով իհարկե հայուհի կանանց կենտրոնը մենք ողջունում ենք բացումը, ուրախ ենք, որ այստեղ ներկա են գտնվում գործարար կանայք, մշակույթի ներկայացուցիչներ, ինֆլուենսերներ, բլոգերներ, դա նշանակում է, որ իսկապես մեր հասարակությունում այս բացը կար եւ լրացնելը շատ կարեւոր է։ Շնորհավորում եմ Լեաննային որպես հիմնադիր տնօրեն եւ մաղթում նորանոր հաջողություններ, իսկ մենք որպես հայ գործարարների ասոցիացիա միշտ պատրաստ ենք աջակցել նման միջոցառումներին եւ անել ամեն ինչ, որպեսզի կանայք ավելի զարգացած լինեն Հայաստանում եւ ավելի գեղեցիկ սարքեն իրենց շուրջը ամեն ինչ։ Վերջում անպայման տեղեկացնենք, որ ովքեր ցանկանում են միանալ այս կարևոր նախաձեռնությանը, կարող են դիմել զանգահարելով կամ այցելելով Կասյան 12 հայուհի կանանց կենտրոն, որտեղ կինը ուժ է, իսկ արժեքները ուղեցույց։